Առյուծ համաստեղության տակ ծնվածների տարերքը կրակն է, իսկ հովանավորող մոլորակը արևը։ Հետևապես նրանց բույսերը եւ ծաղիկները նույնքան արևային, շքեղ եւ արքայական են, որքան հենց իրենք, առյուծները։ Արևածաղիկ ամենակարևոր խորհրդանիշը իր վառ եւ միշտ ուշադրություն գրավող տեսքով, ինչպիսիք հենց առյուծներն են։ Առյուծների մյուս ծաղիկներն են չինական վարդը, խոլորձը, օրքիդեան, նարդոսը, լավանդան, քաջ վարդը, կամելիան եւ թավշածաղիկը, վառ դեղին եւ նարնջագույն, ճիշտ արևի ու առյուծի նման երանգներով։ Ուժեղ, անկախ, մեծ ստեղծագործական պոտենցիալով առյուծների ծառը կաղնին է, որովհետեւ ինչպես առյուծն է կենդանիների արքան, այնպես էլ կաղնին ծառերի։ Սենյակային ծառերից ֆիկուս լիրատան, այսինքն քնարատերևը, եւ լիվինստոնյան արմավենին։ Պտղատուներից Prunus armenică, նույն ինքը ծիրանը եւ թուզը, հյութեղ, համեղ, լցված արևի էներգիայով։ Դե ինչ, սիրելի առյուծներ, մեկնաբանություններում գրեք, այս բույսերից որը ունեք, որ ձեզ հավելյալ ուժ եւ էներգիա է տալիս։